Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, ուղիղ եթերում առաջին լրատվական վերլուծական թողարկումն է։ Եվ այսպես սկսենք ամենաքննարկվող թեմաներից մեկից. Սահմանադրություն, հանկախության հռչակագիր ու բնականաբար այդ թեմայով վարչապետի դիտարկումներից։ Հայաստանի վարչապետը բացել է մեր երկրի սահմանադրության եւ հանկախության հռչակագրի մասին քննարկումների թեման, որը բնականաբար շարժանացել է տարբեր գնահատականների։ Առայժմ սակայն դիսկուրսը ներառում է առավելապես քաղաքական գնահատականներ, բաց թողնելով հարցի ոչ պակաս կարևոր իրավական կողմը։ Դա էլ իհարկե հասկանալի է, քանի որ շարժ ռիթը ակնհայտորեն քաղաքական եւ նույնիսկ աշխարհակաղակական է։ Սակայն հարկավոր է նաեւ նկատել, որ խոսքը վերաբերում է պետականության մի ինստիտուտի, որը իրավակարգի հիմք է, հետեւաբար քաղաքական կարևորագույն եւ էական շարժառիթներով հանդերձ պետականության համար հույժ կարևոր նշանակություն ունի այդ շարժառիթների եւ իրավակարգի, այսպես ասեմ, հարաբերության խնդիրը։ Մասնավորապես խոսքը այն մասին է, թե արդյոք իրավաչափ է Հայաստանի նոր սահմանադրության ընդունումը, հատկապես երբ կարծես թե բոլորի համար ակնառու է, որ մեխը հանկախության հռչակագրի եւ գործող սահմանադրության հարաբերության հարցն է, այն փաստացի վերանայելու հարցը։ Հայաստանի գործող սահմանադրությունը բխում է անկախության հռչակագրից, հղվում հռչակագրից։ Հայաստանի անկախության հռչակագիրը 12-րդ կետով ասում է, որ սույն հռչակագիրը հիմք է ծառայում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մշակման, իսկ գործող սահմանադրության մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարման պետական մարմինների գործունեության Հանրապետության նոր օրենսդրության մշակման համար։ Այլ կերպ ասած, հռչակագրի 12-րդ կետը արձանագրում է, որ այդ փաստաթուղթը Հայաստանի Հանրապետության իրավակարգի, սահմանադրական կարգի հիմքն է եւ այդ կարգում կարող են կատարվել լոկ այնպիսի փոփոխություններ, որոնք չեն հակասում այդ հիմքին։ Ինչպես փոխել հիմքը, չկա սրա մասին խոսքը։ Այսինքն, համենայն դեպս ոչ մասնագետների համար առաջանում է հարց. կա արդյոք հիմքը փոխելու որևէ իրավաչափ տարբերակ կամ մեխանիզմ։ Հայաստանի Հանրապետությունում կարծես թե չկա դրա սահմանված իրավական ճանապարհը եւ դա արված է թերևս միանգամայն գիտակցաբար պետական իրավակարգի հիմքը անձեռնմխելի դարձնելու համար։ Քաղաքական իմաստով հնարավոր է անել հայտարարություններ եւ թվագրել հանրապետություններ, բայց պետականության հիմքում իրավակարգն է, որը պահանջում է վերաբերմունքի իրավաչափություն։ Վարչապետ Փաշինյանը թեման զարգացրեց նաեւ հանրային ռադիոյին տված հարցազրույցում։ Խոսելով սահմանադրության թեմայի մասին, վարչապետ Նիկոլ Փաշինյանը բերել է իր բնորոշմամբ շատ կոպիտ մի օրինակ։ Լսենք Նիկոլ Փաշինյանին։ Պատկերացրեք, մենք իրար հետ երկուսով քայլում ենք մի ճանապարհով եւ մենք պիտի Ա կետից գնանք Բ կետը։ Իրար հետ գիտենք, թե ուր ենք ուզում գնալ։ Մենք այդ ճանապարհով քայլում ենք եւ տեսնում ենք, որ ճանապարհի երկու եզրերին ցուլեր են կանգնած։ Եվ նայում ենք իրար, տեսնում ենք, որ մենք կարմիր զգեստներով ենք։ Երկուսս էլ, ընդ որում ոտից գլուխ։ Կարմիր զգեստներով ենք եւ մենք պետք է որոշում կայացնենք։ Ընդ որում այդ կարմիր զգեստը ինձ համար գործել է իմ սիրելի տատիկը, որը չկա, Աստված հոգին լուսավորի, եւ այդ շորը ինչ որ առումով ինձ համար ամբողջ կյանքում ինձ ուղեկցել է, թալիսմանի նշանակություն ունի ինձ համար։ Ձեզել ձեր հարազատներից որևէ մեկ։ Եվ այդ ճամփորդության մեջ այդ զգեստը ձեզ ջերմացնում է։ Ուզում ենք պետք է քայլենք այդ ճանապարով։ Մենք ստեղա որ հասկանում եք, բարդ ճանապարհ է։ Ճանապարհ ենք, գիտեք, հեշտ ճանապարհ։ Չէ, արդեն կարմիր ենք հակած։ Չէ, կարմիր։ Ցուլերն էլ դիմասը կանգնած։ Ցուլերն էլ երկայնքով շարված են։ Մենք այստեղա որ մենք պիտի իրար հետ քննարկենք եւ որոշում կայացնենք։ Մենք կարող ենք երկու որոշումների երկու բան ունենալ, երկու բանաձև ունենալ։ Իսկ կարող եմ ասել, գիտես, ես ինձ համար այնքան թանկ է, ես շորով պետք է գնամ։ Եվ իմիջայլոց ասեմ ձեզ, ես էլ, դուք էլ, մենք էլ, բոլորս էլ այդ ենք ասել եւ այդ ենք ասում։ Հասկանում եք, այդ ենք ասել եւ այդ ենք ասում։ Ես ինքս ընդդիմադիր եղած ժամանակ, վարչապետ եղած ժամանակ, ես ինքս այդ եմ ասել։ Եվ մենք պետք է այդ ճանապարհն անցնենք։
Եվ այս քննարկումն է որոշելու, մենք այդ ճանապարհը կանցնենք թե չենք անցնի։ Որտեվ եթե այդ կարմիր շորը մենք փոխենք, հրաժարվենք, դնենք արխիվի մեջ, ոչ թե արխիվի փաթեթավորենք, որպես մասունք, որպես շատ հարազատ և սրբազան մի բան, բայց այլևս իրեն շրջանառությունից, կիրառությունից հանենք, իրեն ընկալենք որպես մեր պատմության, մեր անցյալի մի մաս։ Եվ զգեստավորվենք այն միջավայրին համապատասխան, որում մենք պատրաստվում ենք գործել։ Ես ձեզ մի բան ասեմ, այս կարմիր զգեստով տարբերակում ես 100%-ով կարող եմ երաշխավորել, որ մենք չենք անցնի այդ ճանապարհը։ Զգեստափոխվելու տարբերակով ես չեմ կարող 100%-ով երաշխավորել, բայց շանս կա, որ կարող ենք։ Չեմ կարող երաշխավորել, որ մենք կանցնենք այդ ճանապարհը, բայց եթե կա անցնելու տարբերակ, դա ես երկրորդ տարբերակով, որովհետև այս կարմիր շորի մասին խոսակցությունը ինչ է նշանակում իրականում, այդ նշանակում է, որ մենք այ ոչ պետական մտածելակերպից անցում ենք կատարում դեպի պետական մտածելակերպ, որովհետև մենք հասկանում ենք, որ խնդիրը մենակ մենք չենք, խնդիրը մեր հաջորդ սերնդի առաջ մեր ունեցած պատասխանատվությունն է։ Կարող ենք ասել, որ փաստացի Նիկոլ Փաշինյանը ստեղծում է երկդիմություն, ով կասկածի տակ դնի շորը փոխելու անհրաժեշտությունը, կհայտնվի հնարավոր անցանկալի և վտանգավոր զարգացումների հանդեպ գուցե պատասխանատվության տակ։ Միևնույն ժամանակ ինքն իրեն Փաշինյանը ապահովագրում է, հայտարարելով, որ փոփոխությունը այդուհանդերձ 100% երաշխիք չէ։ Ստացվում է, որ չփոխելը 100% անապահով է, իսկ փոխելը 100% ապահով չէ։ Այսինքն շորը չփոխելու կողմնակիցներին նա չի թողնում մանևրի տեղ, իսկ իրեն թողնում է։ Իսկ եթե վերացարկվենք շորից և իրերը դիտարկենք իրենց քաղաքական էության մեջ, ապա Հայաստանի Սահմանադրության և Անկախության Հռչակագրի, այսպես ասած, խնդրահարույց դիտվող դիտարկումները այդպիսին դիտվում են նրա համար, որ Հայաստանին թեկուզ որոշակի պոտենցիալ հեռանկարում օշտում են աշխարհաքաղաքական սուբյեկտային ներուժով։ Ընդ որում, այդ ներուժը ձևավորվում է ոչ թե ազգային իրացիոնալ և միջազգայնորեն, այսպես ասենք, ոչ լեգիտիմ նպատակների կամ տեսլականի վրա, այլ հենց միջազգային պատմաքաղաքական և իրավաքաղաքական ընթացքում հայ ժողովրդի կենսագործունեության հետագծի վրա։ Սա անշուշտ ենթադրում է կառավարման, սպասարկման հմուտ և խորագետ դիվանագիտական ջանք պետական կենսագործունեության արդյունավետ կազմակերպում և կառավարում։ Ցլերով շրջապատված ճանապարհն անցնելու համար անհրաժեշտ է այդ որակների, այլ ոչ թե շորի փոփոխությունը։ Այժմ թեմայի շուրջ զրուցելու եմ Ազատ քաղաքացի կազմակերպության ղեկավար վերլուծաբան Հովսեփ Խորշուդյանի հետ։ Ողջույն, պարոն Խորշուդյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Պարոն Խորշուդյան, այս թեմայից ինձ առավելապես ամենաառաջինը իհարկե հետաքրքիր է, թե արդյոք այստեղ այն շորն է, պատմությունը, կամ ինչպես ուզում ենք բնորոշենք, հա, առանցքայինը, թե այն կրողը, և արդյոք մեր պատմությանի շորի փոփոխությունը բերելու է մեր նկատմամբ մեր թշնամիների խորքային նպատակների փոփոխության։ Միտեղ մի հետարքիր մեկնաբանություն տեսա, օրիգինալ ասում է, եթե մենք շրջապատված ենք ցելերով, ուրեմն պետք է դառնանք մատադոր։ Հիմա մենք կարծես թե այդ մատադոր դառնալու ճանապարհին ենք, որովհետև մատադորը ենթադրում է նաև սառը դատողություն, որ ամենակարևորն է, և էմոցիաների ձեռք դատողություն, հա, բանական մոտեցում քաղաքականության մեջ։ Իրականում դա չի նշանակում, որ մենք ազգովի պետք է դադարենք որևէ էմոցիաներով ապրել, հա, հասկանալի է, որ հնարավոր չի դադարել էմոցիոնալ լինել, բայց հնարավոր է կառավարել այդ էմոցիաները և թույլ չտալ, որ դրանք ազդեն մեր գիտակցության վրա և մեր թափ որոշումների վրա, որտեղ իրոք պետական մոտեցումը ենթադրում է բավականին սառը և հավասարակշռված մոտեցումներ։ Այնպես որ ես կարծում եմ, որ այս քննարկումը վաղ թե ուշ պետք է իհարկե սկսվեր Հայաստանում, թե մենք ինչպես ենք ապրելու մի միջավայրում, որը կարծես թե բավականին, ու գոնե երկու ուղղությամբ թշնամաբար է մեզ վերաբերում, էլ մի ցլինել չենք ասում, այն հյուսիսային, որը որ
ամենաթշնավաբարն է իրականում մեզ վերաբերում, ուղղակի ընդհանուր սահման չունի մեզ հետ, բարեբախտաբար, բայց այս քննարկման արդյունքում պետք է նաև լուծումներ գտնվեն, ինչպես առանց սեփական ազգային շահերի ուրեմն անտեսման կամ ոտնահարման կարողանանք ոչ թե պարզապես գոյատևել այս տարածաշրջանում, այլ որոշակի ներդաշնակության մակարդակի հասնենք բոլոր հարևանների հետ, անկախ նրանից, որ այս պահին թվում է դա անհնար գոնե Ադրբեջանի ուղղությամբ. Ես կարծում եմ, որ Արևմուտքի մեր գործընկերների ակտիվ ներգրավումը և նրանց հետ համագործակցությունը այդ հնարավորությունը մեզ տալու է, և հուսանք, որ առաջիկայում մենք կտեսնենք նոր զարգացումներ այդ իմաստով. Ես չեմ կարծում, որ Ալիևի ընտրություններից հետո Արևմուտքը, հատկապես Միացյալ Նահանգները, այսպես նույն տոնայնությամբ է շարունակելու ամեն ինչ, այդ թվում Ադրբեջանի հետ իր հարաբերությունները և այդ թվում Հայաստանի հետ իր հարաբերությունները. Մենք հիմա փորձում ենք մեր արևմտյան գործընկերներին, ու մենք ասելով նկատի ունեմ ես և քաղաքացիական հասարակության որոշ այլ դերակատարներ, ներկայացնել տարբեր մոտեցումներ, տարբերակներ, որոնցով եթե հնարավոր չի Ադրբեջանի հանդեպ կիրառել էներգետիկ սանկցիաներ, որովհետև էներգետիկ որոշակի համագործակցության կարիք ունի այսօր Եվրամիությունը, ապա այդ սանկցիաները կիրառվեն կամ Ալիևի և նրա ընտանիքի, կամ հատկապես, որը շատ ավելի կարևոր է, ռազմական մատակարումների վրա, որովհետև Ալիևի ախորժակը բացվելու է այնքան, ինչքան որ ինքը կարողանալու է ավելի զինվել և ավելի խախտել ռազմաքաղական բալանսը. Այդ առումով ես կարծում եմ, որ վաղ թե ուշ Արևմուտքում կգան այդ գիտակցությանը, որ ուղղակի պետք է ոչ միայն արգելել հենց Արևմուտքի երկրներին զենք մատակարել Ալիևին և տեխնոլոգիաներ, այլ նաև այն երկրներին, որոնք իրենց ռազմական արտադրության մեջ օգտագործում են արևմտյան տեխնոլոգիաներ, ես հատկապես նկատի ունեմ իհարկե Թուրքիան և Իսրայելը։ Պարոն Խորշունդյան, այն, որ պետք է վերայիս իմաստավորել, վերափոխվել և այլն, դրա մասին շատ-շատ վաղուց է խոսվում, բայց այստեղ առանցքային հարցից մեկն է, թե ինչ չափելի, այսպես ասեմ, արժեքների կամ հիմքերի վրա է վարչապետի նման գնահատականը, չէ՞ որ վարչապետի խոսքից նաև հասկացվում է, որ նաև մեզ ոչ ոք, թեկուզ եթե ոչ 100%-ով երաշխիք չի էլ տվել, որ հագուստի փոփոխությունը հնարություն է տալու անցնելու այդ մարտահրավերները։ Շատ այսպես պատկերավոր եք ասում, այդ հագուստի փոփոխությունները այնքան բազմաշերտ ուրեմն խնդիրներ կան լուծելու, որ պարզապես այդ մեկ բառով հագուստի փոփոխության բառակապակցությամբ ձևակերպելը անհնար է։ Նախ և առաջ մենք պետք է մեր վերաբերմունքը ձևակերպենք այս ու հետ ինչպիսին պետք է լինի, այդ թվում բավականին թշնամաբար տրամադրված հարևանների հանդեպ, արդյոք մենք այս պահին առաջնահերթությունների ընտրության կարիք չունենք մեր արտաքին քաղաքական ուղեմիշներում, արդյոք առաջնահերթություն կարող է լինել օրինակ պատմական արդարության վերականգնումը, որը որ անխոս խախտված է այսօր պատմական արդարությունը, բայց քաղաքականության մեջ նման կատեգորիաներով առաջնորդվելը կարող է կործանարար լինել այս պահին Հայաստանի համար։ Եվ ես դրա մասին արդեն խոսել եմ, որ մեր առաջնահերթությունը այսօր և այս առումով այս հարցի շուրջ ես համախոհ եմ առաջ քաշվող են դիսկուրսի հետ, որը որ ասում է, որ մենք պետք է այս 29,800-ը կարողանանք նախև առաջ պահենք, հա, որը որ այսօր լրջագույն սպառնալիքների առջև է կանգնել, և այս սպառնալիքների հիմնավորումների մեջ կա նաև այն, որ մենք ունենք իբր տարածքային պահանջներ կամ տարածքային հավակնություններ հարևանների հանդեպ։ Իրականում մենք ամեն ինչ պետք է դիտարկենք միջազգային իրավունքի տեսակետից, այդ թվում Արցախի խնդիրը, որի մասին ես խոսել եմ, որ կոսովացման տարբերակը դեռ չի ի դերև եղել և շատ հավանական է, եթե մենք ճիշտ աշխատենք և եթե Ադրբեջանը շարունակի ռուսական ուղղությունը զարգացնել իր մոտ, հա, և կցվի հայտնի ուղղությամբ գնացող ռուսական նավի, բայց դրա համար մենք պետք է նաև որոշակի քայլեր կատարենք, այո, ինքներս մեր հետ, մեր մեջ այդ քննարկումը պետք է կայանա և այդ որոշումները պետք է կայացվեն։ Արցախի հարցը, եթե կոսովացման ճանապարհով ենք դիտարկում, պետք է հիշենք, որ Ալբանիան տարածքային հավակնություններ չուներ Սերբիայի հանդեպ, և Կոսովոյի հարցը լուծեցին միջազգային դերակատարները, այդ թվում միջազգային դատարանը արտարադատության, որը որոշեց
որ անհնար է, որ Կոսովոն մնա Սերբիայի գերիշխանության ներքո։ Հետարքիր է, որ այսօր, երբ որ Կոսովոյի շուրջ արկա ցլերը, հա, այսպես ասենք, նույն Սերբիան, նույն Ռուսաստանը, որոնք որ սպառնում են այսօր Կոսովոյի վրա հարձակմամբ, ի դեպ նաև այդ աջակցություն ունի Սերբիան Հունգարիայի, հա, այսօր Միացյալ Նահանգները լրջագույն աջակցություն են ցուցաբերում Կոսովոյին եւ աննախադեպ հարյուրավոր ջևելիններ տրամադրեցին վերջերս Կոսովոյի բանակին, այսինքն դա նշանակում է, որ արևմուտքը չի թույլ տալու եւ չի ուրեմն անտեսելու որևէ սպառնալիք Կոսովոյի հանդեպ Սերբիայի կողմից, թեև Կոսովոն իրեն բավականին հանդուգն է պահում, ի դեպ, բայց մենք պետք է հասկանանք նաեւ տարբերությունները։ Կոսովոն ունի 1.5 միլիոն բնակչություն, ի տարբերություն Արցախի, որը որ ունի նույնիսկ ավելին, հա, 1.5 միլիոնից, կարող է հիմա սխալվեմ Կոսովոյի բնակչության մասով, Արցախի բնակչությունը 150,000, 10 անգամից ավել պակաս, հա, 10 անգամ ավելի պակաս, քան Կոսովոն, որը նաև գտնվում է Եվրոմիության այսպես սրտում, հա, կենտրոնում, շրջապատված եվրոպական երկրներով, նաև Եվրոմիության տարածքով եւ նաեւ թվում ՆԱՏՕ-ի ռազմական ուժերը բավականին լավ հասանելիություն ունեն Կոսովոյի հանդեպ, ի տարբերություն Հայաստանի եւ Արցախի, որտեղ որ նույն ավիացիան օրինակ ՆԱՏՕ-ի կարող է տարածաշրջան հասնել միայն հարևան երկրների թույլատվությամբ, օրինակ Վրաստանի, հա, եթե Ռումինիայից Սևծովով պետք է գան եւ Վրաստանով անցնեն։ Արդյոք մենք Վրաստանի հետ ունենք այն հարաբերությունները, կառուցել ենք այն հարաբերությունները, որ ինչ որ պահի, երբ որ դրա կարիքը լինի, Վրաստանը հանուն հայերի, հանուն Արցախի այդպիսի վատթարացման գնա իր հարաբերությունների Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, հասկանալի է, հա, որ նման տարածք օթային թույլ տրամադրելով, օրինակ, հա, հիպոթետիկ բան եմ ասում, ՆԱՏՕ-ի ավիացիային, եթե ինչ որ ճնշում գործադրելու կարիք լինի, օրինակ, ադրբեջանական հարձակման դեպքում Հայաստանի վրա եւ Հայաստանի դուրս գալով հապկից, արդյոք Վրաստանը պատրաստ կլինի տրամադրել այդ օթային տարածքը։ Ես չեմ ասում, որ դա բացառվում է, բայց դրա համար պետք է լուրջ աշխատանք տարվի։ Եվ այդ լուրջ աշխատանքը չի ընկած Ադրբեջանի կամ Թուրքիայի հանդեպ ինչ-որ տարածքային պահանջների ոլորտում։ Առավել ևս Թուրքիայի հետ հարաբերությունները մենք պետք է առավելագույն հիմա փորձենք ուրեմն մեղմել, հա, այս լարվածությունը այդ հարաբերություններում, ինչքանով որ մեզանից դա կախված է ամեն դեպքում, որտեղ դա միայն մեզանից չի կախված, մենք տեսնում ենք, որ արևմուտքը ևս լրջագույն ճնշումներ է գործադրում Թուրքիայի վրա այդ ուղղությամբ։ Այնպես որ այստեղ բազմաշերտ բավականի խնդիր է, որը որ պետք է բոլոր հարթություններով ուսումնասիրենք եւ ելեմ ասում սթափ, առանց էմոցիաների որոշումներ կայացնենք։ Եվ հակառակը, նրանք ովքեր գործում են մեզ շեղել, այդ սթափ դատողությունների վրա հիմնված որոշումներ կայացնելուց, հատկապես Կրեմլում նստած որոշ մարդիկ, որոնք լրջագույն թելերը եւ ուրեմն իրենց ենթակա 5-րդ շարաշուն ունեն Հայաստանում, ամեն ինչ փորձելու են անեն, որ ուրեմն գնա էլի էմոցիոնալ դաշտ մեր մոտ քննարկումը, որպեսզի ինչ որ մարդկանց հասարակության որոշակի զանգվածներից խլեն այդ էմոցիան, հա, գողանան այդ էմոցիան եւ դրանով փորձեն ապակայունացնել իրավիճակը, թույլ չտալով Հայաստանին քաղաքականապես ճիշտ որոշումներ կայացնել պետության շահերից բխող, այլ ոչ թե էլի եմ ասում ինչ որ իռացիոնալ մոտեցումներից։ Բնականաբար կարևորագույն հարցերը ավելի սառը գլխով դատելու վերլուծելու համար այժմ դուք իմ հյուրն եք եւ միասին զրուցում ենք, պարոն Խուշուդյան։ Դուք, մենք սկսեցինք զրույցը սահմանադրությունից, իհարկե իր առանցքում ունենալով անկախության հռչակագիրը, այդ թեմայով վարչապետի բաղականին պատկերավոր օրինակը, որը հենց ինքը նաեւ բնորոշել էր բաղականին կոշտ, եւ դուք հասակ քաղաքական, աշխարհակաղաքական թեմաներ շոշափելով, հա, հասկանալ սահմանադրության նոր սահմանադրության եւ բարձրացված հարցերի այս խոսույթում աշխարհակաղաքական ինչ, այսպես ասեմ, հիմնական փոփոխություն են անհրաժեշտ, որպեսզի այն պատկերը քաղաքական, տարածաշրջանային, աշխարհակաղաքական, որ դուք ներկայացրեցիք, որ մեր սահմանադրությունը, այսպես ասենք, տեղ չի թողնում Հայաստանին ավելի պրագմատիկ լինելու։ Ես ուղղակի, քանի որ այս թեմայով բազմիցս արդեն արտահայտվել եմ, դրա համար չուզեցի շատ մանրամասնեմ, բայց ամեն դեպքում կրկնեմ իմ մտածումը սահմանադրության հարցում։ Այստեղ պետք չի թացը չորի հետ խառնել, եւ ես կարծում եմ, որ անկախության հռչակագիրը
ինքը իրենով պետք է մնա անձեռն մխելի, որովհետև դա կարևորագույն փաստաթուղթ է, որով Հայաստանը փոխվել է ռուսական կամ սովետական բոլշևիկան կայսրությունից։ Եվ ցանկացած դիպում այդ հռչակագրին կարող է ուղղակի սասանել ամբողջ մեր անկախության ճարտարապետությունը, հա, որի վրա կառուցված է Հայաստանի Հանրապետությունը։ Եվ նոր հանրապետության հռչակման կարիք մնավ չկա ձերբազատվելու համար այն խութերից, որոնք որ առկա են սահմանադրություն հռչակագիր կապի մեջ, որովհետև այդ կապը արդեն սահմանադիրը, երբ որ գրում էր նույնիսկ 1995 թվականին, երբ որ գրում էր սահմանադրությունը, այն կարևորագույն կետերը, որը որ ինքը անհրաժեշտ է գտել բերել մցնել սահմանադրություն հռչակագրից, ինքը բերել է։ Եվ պատահական չի, որ Արցախի եւ այն ժամանակվա Լղիմի, միջև սովետի փլուզման ժամանակ եղած Լղիմի եւ Հայաստանի Խորհրդային Հանրապետության միջև այդ միավորման, հա, ակտը չի մտել սահմանադրություն, որովհետև արդեն այն ժամանակ Արցախ ինքն էր մերժել այդ ակտը, քանի որ անկախություն էր հռչակել։ Դա էլ հարց է, չէ, ումից, եթե ընդունում ենք, որ միջև այդ վերամիավորվել էր Հայաստանի հետ, ուրեմն Հայաստանից էր հռչակել անկախություն, թե Սովետական Միությունից, որը փոկվել էր, փլուզվել էր օրեր առաջ դրանից, հա։ Էնպես որ ցանկացած մեղադրանք դրսից, եթե Հայաստանում իրոք չկա տարածքային նկարտում եւ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է դա ապացուցել Սահմանական դատարանի որոշման միջոցով եւ ազգային ժողովի որոշումների միջոցով, որոնցից մեկը կարող է լինել խաղաղության պայմանագրի վավերացումը, որտեղ որ գծվելու է 91 թվականի Ալմատայի հռչակագրով ձևավորված սահմանները հաստատվելու են, հա, ուրեմն անհիմն կլինի ցանկացած մեղադրանք Ադրբեջանից լինի, թե որտեղից կլինի, թե Հայաստան ինչ որ տարածքային հավակնություն ունի Ադրբեջանի հանդեպ։ Այնպես որ ես չեմ կարծում, որ այդ տարածքային հավակնությունների դիսկուրսը, ուրեմն խափանելու միակ ձևը եւ լավագույն ձևը հռչակագրին կպնելն է կամ հռչակագրի եւ սահմանադրության միջեւ կապը խզելը, ինչը կնշանակի իրոք նոր հանրապետության հիմնադրում, որովհետեւ չի կարող շարունակականություն ապահովել մեր անկախության, եթե մենք չենք հիմնվում ուրեմն այն հռչակագրի վրա, որով այդ անկախությունը ստացել ենք։ Իսկ այդ անկախությունը ստացել ենք հենց 91 թվականին ընդունված հռչակագրով, որով էլ եմ ասում, փոկվել ենք խորհրդային միջոցից, եւ դրան դիպչել շատ վտանգավոր է այնքանով նաեւ, որ նոր հանրապետությունը առանց այդ հռչակագրի վրա հղում անելու սահմանադրություն ընդունող նոր հանրապետությունը պետք է նոր ճանաչման փուլ անցնի բոլորի կողմից, ինչը նշանակում է նաեւ Ռուսաստանի կողմից, որը որ խիստ կասկածելի է, էլ չեմ խոսում Ադրբեջանի մասով։ Այդ մեկ, երկրորդը, ցանկացած համագական փոփոխություն Հայաստանում, որը որ վերաբերելու է այսպես կոչված այդ կապին հռչակագրի հետ, պետք է հայլային լինի Ադրբեջանի հետ։ Ադրբեջանը ինքն էլ, ինչպես գիտեք եւ ինչպես ի դեպ բարձրացնել են նաեւ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները, ունի նման հռչակագիր, անկախության հռչակագիր, որտեղ գրված է, որ ինքը հիմնադրվում է առաջին ադրբեջանական հանրապետության, դեմոկրատական հանրապետության հիման վրա, այսինքն 1918-ից 20 թվականները գոյություն ունեցած այդ միավորման հիման վրա, որը որ հրճակել էր իր տարածքները, իր տարածքների շարքում նաև ուրեմն Սյունիքը, Վայոց ձորը եւ Սևանի արևելյան ափը, հա, որը որ անընդունելի է։ Ճիշտ է, իրենք հիմա ասում են, որ դրանց հետո եղել է փոփոխություն եւ իրենք էլ ճունեն տարածքային պահանջ Հայաստանի հանդեպ, բայց դե ուրեմն մենք էլ նույնպես կարող ենք կասկածել եւ ասել, դե ապացուցեք հանելով ձեր ուրեմն խզելով կապը ձեր հռչակագրի հետ, որը կարծում եմ պետք չի անել ոչ մեր կողմից, ոչ իրենց կողմից, նման հռչակագրի եւ սահմանության միջև կապը խզելու կարիք չկա, ընդհանրապես պետք է ստորագրել խաղաղության պայմանագիր, տալ այդ խաղաղության պայմանագիրը սահմանական դատարաններին փոխադարձ Հայաստանի եւ Ադրբեջանի, այդ սահմանական դատարանները կասեն, որ այդ կետերը, որով որ հռչակագրում նշվում են եւ որոնք որ հակասում են մեր նշված սահմանին 91 թվականի Ալմատայի հրճակագրով սահմանված, հա, եթե դրան հակասում են, ուրեմն դրան հակասում են նաև սահմանադրությանը եւ չեն խոչընդոտում նոր գործող սահմանադրություններով այս պայմանագրի վավերացմանը եւ վավերացնել խաղաղության պայմանագիրը, ինչից հետո, այսինքն վավերացնել են իմաստով, որ սահմանական դատարանը ճանաչի դրան սահմանադրական, հա, եւ դրանից հետո իհարկե կմտնի վավերացման ազգային ժողովներ, դրանով նաեւ չհարկվի նաև այն ակտեր ազգային ժողովի, որի վրա երբեմն հղում են անում Ադրբեջանում, որ ձեր նախկինում կայացրած ուրեմն որոշում ազգային ժողովի այն մասին, որ որևէ Հայաստանի ղեկավար չի կարող ստորագրել այնպիսի փաստաթուղթ, որով որ ուրեմն Արցախը
că ճանաչվի Ադրբեջանի մաս, թե Հայաստանից անջատ, ուրեմն այդ այդպիսի որոշումները նաև չեղարկվեն ըստ էության այդ բանից հետո, երբ որ պարլամենտը Հայաստանի վավերացնի նոր խաղաղության պայմանագիրը, որով որ սահմանվում է 91 թվականի Ալմատայի հռչակագրով սահմանված սահմանը։ Պարոն Խուրշուդյան, ես ձեր դիտարկումներից մի քանի այստեղ գրառումներ արեցի, սկսենք ձեր հիշատակած նոր, այսպես ասենք, հանրապետություն, հա, ասվածից։ Ես այստեղ ուզում եմ հիշեցնել, որ 2023 թվականի հուլիսին կամ հունիսին էր վարչապետը քաղաքացիական պայմանագրի հետ հանդիպման ժամանակ այսպիսի մի արտահայտություն արեց, ասաց, որ մենք ապրում ենք բոլորովին այլ երկրում և մենք այլևս չենք ապրում այն երկրում, որում 2018 թվականին ստանձնել ենք իշխանությունը, մենք պետք է մտածենք 4-րդ հանրապետության գաղափարի շուրջ։ Ոչ ոք չի խանգարում մտածել 4-րդ հանրապետության գաղափարի շուրջ, այդ մտածելը կարող է տևել 5-10-20 տարի, կախված նրանից, թե երբ Հայաստանը իր ողնաշարը կուղի, որպեսզի ուղղված ողնաշարով կարողանա իրոք հիմնադրել նոր հանրապետություն, եթե դրա կարիքը այն ժամանակ զգա։ Բայց այդ բարերի հետևից ընկնելով, ես չեմ ուզում, որ մենք վտանգենք մեր իրավական ճարտարապետությունը ամբողջ հանրապետությանը եւ անկախության նաեւ ճարտարապետությունը, որովհետեւ եթե մենք հիմա զուտ այդ էլ է, ինչ որ իմաստով դա էլ էմոցիոնալ մոտեցում է, գիտեք, հա, իհարկե մենք այն երկրում չենք ապրում, ինչ որ 18 թվականներ, այո, իհարկե իրողություններ են փոխվել մեր պարտությունից հետո, ուրեմն, որը որ իդեպ դեռ ամբողջական պարտություն բարեբախտաբար չէ եւ մենք ունենք շանս վերականգնելու հավասարակշռությունը եւ մենք ունենք շանս առնվազն ապահովելու, որպեսզի Արցախի բնակչությունը ետ վերադառնա, ելի եմ ասում, քանի դեռ մենք նույն գծի մեջ ենք, ինչ որ մեր արևմտյան գործընկերները, որոնց շարքում են նաև գերտերություններ, հա, եւ նաեւ բանական է եւ միջազգային իրավունքի տեսակետից լիովին արդարացված պահանջը ապահովելու Արցախի բնակության իրավունքներն ու անվտանգությունը Արցախի տարածքում, այսինքն միջ այդ որով ապահովելով նրանց վերադարձը։ Այնպես որ այս խնդիրների լուծումը չի ենթադրում, ելի եմ ասում, հենց հիմա ինչ որ 4-րդ հանրապետության հռչակում, որը խիստ վտանգավոր է այս անկայուն շրջանում։ Դուք դիտարկումներ արեցիք Հայաստանի համար, մասնավորապես արևմուտքի մասով, նոր զարգացումների մասին եւ խոսեցիք Ադրբեջան-Ռուսաստան ընտրություններ եւ ասում էիք, որ այսպես ասած տոնայնությունը փոխվելու է, այլ է լինելու, ի՞նչ նկատի ունեք։ Ես նկատի ունեմ, որ արևմուտքում ըստ ամենայնի եւ ըստ իմ ունեցած նաեւ տեղեկությունների սպասում են Ալիևի ընտրությանը, որից հետո իր դեմ դնելու են նաեւ այն պահանջները, որը իր դեմ եղել է միշտ դրված, սկսած բրյուսելյան բանակցություններից եւ ինքը համաձայնվել է այդ դրույթներին, հասկզբունքներին եւ վերջացած վաշինգտոնյան բանակցություններով։ Ես չեմ կարծում, որ ուրեմն Ադրբեջանի կհաջողվի պլստալ, ինչպես ասում են, այդ սկզբունքներից, որի շուրջ ինքը իր համաձայնությունը նորից եմ ասում տվել է։ Միակ տարբերակը պլստալու է, այսպես ասենք, իր համար դա այն է, որ ինքը ամբողջությամբ շուրջ գա արևմուտքից եւ ամբողջությամբ կծվի Ռուսաստանին։ Եվ նույնիսկ այն, որ հիմա, ինչպես գիտեք, Եվրոմիությունը որոշել է հատկացնել 10 միլիարդ դոլարի կարգի գումար միջին միջանց կոչված այդ ուրեմն առևտրային ուղու զարգացման համար, դա հիմնականում Միջին Ասիայում կամ Կենտրոնական Ասիայում, Ուզբեկստանում, Ղազախստանում, Ղրղստանում երկաթգծերի վերանորոգման համար է իհարկե արվելու, որպեսզի Եվրոպան կարողանա Չինաստանի հետ կապվի այդ գծերով, ուրեմն առավել եւս Եվրոպայի համար կարեւոր է, որ Ադրբեջանը մինչ այդ ուղու վերականգնումը որոշակի այսպես բանական եւ միջազգային իրավունքի տեսակետից ընդունելի դիրքավորում ունենա եւ ստանձնի կամ վերադառնա այդ դիրքավորմանը, որտեղ այդ տարբերակում կնշանակի, որ արևմուտքը ուղղակի հետ է կանգնում իր բոլոր սկզբունքներից, իր մոտեցումներից եւ մի դիկտատորին իդեմս Պուտինի փոխում է ուղղակի մյուս դիկտատորի հետ իդեմս Ալիևի, այն էլ շատ ավելի վատ դիկտատորի, որը չեմ տեսնում, որ արևմուտքում կա նման տրամադրվածություն։ Կա հակառակը տրամադրվածություն իմ պատկերացմամբ, ճնշել Ալիևին, որ ինքը ամեն դեպքում վերադառնա այսպես կառուցողական դաշտ բանակցային Հայաստանի հետ։ Ձեր նշած այդ դիկտատորներից մեկի հետ Հայաստանի Հանրապետություն կամ մեկի ղեկավարած երկրի հետ Հայաստանի Հանրապետություն ունի
Բավականին խորը ռազմաքաղաքական, տնտեսաքաղաքական հարաբերություններ, այս համատեքստում ուզում եմ նշել, որ Եվրասիական տնտեսական միությունը հստակ սահմանել է միության անդամ պետությունների համագործակցության ռազմավարությունը մինչև 2045 թվականը, եւ գնահատելով այս տարիների ընթացքում ԵԱՏՄ-ի, այսպես ասենք, ձեռքբերումը կամ ցուցիչը, որ ԵԱՏՄ-ն իրոք անհրաժեշտ տնտեսական կառույց է եւ այլն, Ռուսաստանի փոխարտ գործնախարար Պանկինը նշել է, որ դրա ակնհայտ վկայությունն է, օրինակ, անդամ պետությունների ղեկավարների կողմից մինչև 2030 թվականը ԵԱՏՄ շրջանակներում տնտեսական գործընթացների հետագա զարգացման մասին հռչակագրի ստորագրումը եւ մինչև 2045 թվականը Եվրասիական տնտեսական ուղին։ Կարծես թե Բաղկանին լավ գնահատական է տվել, ներկայացնելով այն բոլոր պայմանավորվածությունները երկարաժամկետ ու ռազմավարական տնտեսությունների համար։ Դու ձեր գնահատականը ինչպիսինն է։ Ես վստահ եմ այն խորապես տարբերվելու է։ Սկսենք նրանից, որ ձեր մատնանշած իրավությունները վերաբերում են տնտեսական հարաբերություններին, եւ ես համաձայն չեմ ձեր հետ, որ Հայաստանը Ռուսաստանի հետ գտնվում է խորը ռազմաքաղաքական, ուրեմն ինտեգրվան եւ հարաբերությունների մեջ։ Այդ ռազմաքաղաքական հարաբերությունները մնում են ձևական զուտ բնույթ կրող, ինչպիսին է ՀԱՊԿ-ին անդամակցությունը եւ տասնյակից ավելի ռազմական եւ ռազմատեխնիկական պայմանագրերը, որոնք չեն գործում, եւ դա Հայաստանը ցույց է տալիս, նաեւ ցուցադրաբար այսպես հակադարձում է Ռուսաստանի անգործությունը այդ պայմանագրերի շրջանակներում, հակադարձում է իր անգործությամբ եւ ըստ էության սառեցրել է իր մասնակցությունը ՀԱՊԿ-ին, հաստացի, եւ դա է, որ հիմք է տալիս արևմտյան երկրներին նաեւ խորացնել ռազմատեխնիկական, այո, նաև ռազմաքաղաքական համագործակցություն Հայաստանի հետ, ինչի մասին իրենք արդեն բաց տեքստով հայտարարում են, այդտեղ ՆԱՏՕ-ի հետ համագործակցության խորացման մասին։ Այնպես որ այստեղ մենք ունենք իհարկե չճոկվելու կարիք, որովհետև իհարկե բավականին բարդ է լինելու խորացնելով քաղաքական եւ ռազմական հարաբերությունները արևմուտքի հետ մնալ տնտեսական ազդեցությունների ներքո Ռուսաստանի, եւ վաղտեւս մենք պետք է իհարկե ընտրությունը կայացնենք։ Ես ենթադրում եմ, որ ընդամենը ժամկետի հարց է դա, եւ ինչքան էլ որ հիմա հայտարվում է մինչեւ 45 թվականի եսի մինչերի մասին, մենք հասկանում ենք, չէ՞, որ ցանկացած քայլ, օրինակ ՀԱՊԿ-ից դուրս գալու կամ այդ ռազմատեխնիկական պայմանագրերը խզելու, արդեն պաշտոնապես խզելու Հայաստանի կողմից, բերելու է ուղղակի Ռուսաստանի կողմից ճնշումների, ինչի հիմք է դառնալու Հայաստանի համար նաեւ ԵԱՏՄ-ներից դուրս գալու, որտեղ Ռուսաստանի ճնշումները հիմնականում լինելու են տնտեսական ոլորտի, այսինքն լարսը փակել, գազը թանկացնել կամ փակել եւ այլն, ինչը հիմք է հանդիսանալու Հայաստանին դուրս գալ ԵԱՏՄ-ից, որտեղ դա կլինի ԵԱՏՄ-ի ներքին կանոնակարգերի խախտում Ռուսաստանի կողմից եւ հիմք կտա մեզ դուրս գալու նաեւ ԵԱՏՄ-ից։ Պարոն Խուշուդյան, դուք նկատի ունեք, որ պայմանագրերը ձեռք բերված համաձայնությունները այդքան էլ կարևոր չեն եւ առաջնայինը դա, այսպես ասենք, իրողություններից ձևավորվող քաղաքական նպատակներն են։ Միանշանակ, հատկապես երբ որ մենք խոսում ենք Ռուսաստանի մասին, մենք տեսել ենք արդեն ինչպես են նախախտում պայմանագրերը, ՀԱՊԿ-ի, ռազմական այլ, հա, բազայի մասին պայմանագրերը, բոլոր պայմանագրերը ինքը հերթով խախտել է, նոյեմբերի 9-ի մասին չեմ էլ խոսում։ Եվ ԵԱՏՄ-ին էլ է խախտելու, դրա մասին եմ ասում։ Հենց որ ԵԱՏՄ-ին էլ խախտի, այժմ մենք ուղղակի պետք է կառավարենք, պետք է փորձենք մեր քայլերով կառավարել այդ խախտման process-ը, այսինքն այն քայլերը, որը մենք պետք է անենք, որի արդյունքում կամ որի հետևանքով Ռուսաստանը պետք է խախտի նաև ԵԱՏՄ-ի պայմանագրերը, մեր այդ քայլերը պետք է ճիշտ ժամանակին արվեն։ Ես մի շատ հակիրճ մի տեղեկություն ներկայացնեմ, որի վերաբերյալ կխնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Cyberhub-ը հայտնում է, որ Ռուսաստանի ազգային հավաստագրերի օգտագործումը մեծ ռիսկեր է ստեղծում հայաստանցիների համար, ինչի մասին է խոսքը։ ԱՊՀ երկրների շուկայի համար նախատեսված եւ հատկապես նախորդ 1-1.5 տարում վաճառքի հանված գադջետները, դրանք կլինեն սմարթֆոններ, թե թաբլետներ եւ այլն, կարող են պարունակել ռուսաստանյան հավաստագրեր, որոնք թույլ կտան ռուսաստանյան հատուկ ծառայություն ներին մուտք ստանալ մեր բոլորիս մասնավոր հաղորդակցությանը, ինչը լրջագույն սպառնալիք է իհարկե նաև լրագրողների, իրավապաշտպանների, առհասարակ քաղ հասարակության ներկայացուցիչների համար, եւ այստեղ տարակուսանք է հայտնվում, քանի որ կայքը նաև զրուցել է Հայաստանում մոբայլ դիվայսներ սարքավորումներ ներկրող երկու խոշոր ընկերությունների հետ, եւ նրանք նշել են, որ այդ ապրանքները մեծամասամբ ներկրվում են հենց ԱՊՀ տարածքի համար արտադրված, եւ դրանով է պայմանավորված, որ այդ սարքերը անպայման լինում են նաե
նաև ռուսալեզու եւ այդ սարքերում լինում են ռուսական արտադրության տարբեր mobile ծառայություններ եւ այստեղ շատ երկար բարակ նկարագրվում է այդ խնդիրների ամբողջ փունջը սրան զուգահեռ ուզում եմ հիշեցնել որ ռուսական ընկերություններից մեկին է նաև հանձնարարված Հայաստանում Աբովյանում մասնավորապես կառուցել տվյալների պահպանման հսկայական բազան սերվերը որը Հայաստանի համար առաջինն է լինելու ու ղեր կարևոր նշանակություն ունի Ես միարժեքորեն համամիտ եմ ձեր հետ եւ այդ նշած սոցվածագրի հետ այդ վտանգների մասով։ Նախ պետք է անվտանգային մարմինները համապատասխան հետեգություններ անեն եւ նաեւ եթե պետք է ինստիտուցիոնալ մակարդակով, օրենսդրական մակարդակով արգելափակեն ցանկացած նման ուրեմն միջամտությունների հնարավորությունը Հայաստանում, իսկ դա միայն ձեր նշած փաստերը չեն, նաեւ մենք գիտենք ինչպես ոստիկանությունը ամբողջ ոստիկանական համակարգը սպասարկելու համար, այսինքն էլեկտրոնային սարքերը անվտանգություն իբրապահովելու համար գնել են Կասպերսկի համակարգը ռուսական, որը ինքը տեղով հենց ուրեմն շպիոնական համակարգ է, հա, այդ գործակալական գաղտնալսման նաև համակարգ է։ Եվ վիրուս է իրականում, այլ ոչ թե հակավիրուս, ռուսական Կրեմլի վիրուսը, եւ նույնը մենք տեսնում ենք, ինչպես է Երևանի քաղաքապետարանը օգտագործում Yandex համակարգը իր ուրեմն ծրագրերը իրականացնելուց։ Դա ուղղակի խայտառակություն է, դա անպատասխանատվության գագաթնակետ է եւ իշխանությունները, եթե հետեւություն չեն անում եւ պատրաստ են ամբողջ ներքին տեղեկատվական բազաները հանձնել Ռուսաստանի ուրեմն գործակալական ծառայություններին, դա արդեն կասկածի տեղի կարող է դնել իրենց ուրեմն հետեւողականությունը եւ իրենց նպատակադրումները։ Այնպես որ իրենք պետք է այս հարցը լուծեն, օր առաջ պետք է լուծեն, նախ ոչ մի դատա կենտրոն, տվյալների կենտրոն պետք է չկառուցվի ռուսական, պետք է դա արգելափակվի, եւ այդ հրա պետք է հրաժարվեն տարբեր Կասպերսկիների եւ Yandex-ների ծառայություններից, պետական բոլոր օղակներով։ Ձեր երեկոն շատ շփոթանալաբերնելու համար վերջին շատ հակիրճ հարցը եւ դիտարկումը օրերս Միացյալ Նահանգների դեսպանությունը Հայաստանում հաղորդագրություն էր տարածել Հայաստանի սահմաններին իր դեսպանատան աշխատակիցների տեղաշարժերի մասով եւ հայտարարության մեջ հատուկ առանձին տողով նշել էր որ դեսպանությունը մեղմացրել է Հայաստանի Հանրապետության տարածքում ուղևորությունների վերաբերյալ սահմանափակումները իր աշխատակիցների համար եւ հանգստյան օրերին մենք տեսանք որ սա շատ բուրըն մանիպուլացվեց տարբեր լրատվամիջոցների, տարբեր հանրային անձանց կողմից ընդհուպ մինչև ազգային ժողովի պատգամավորների մակարդակով եւ տեղեկությունը ներկայացվեց բոլորովին այլ համատեքստում, այս խնդրին մենք բախվում ենք ոչ առաջին անգամ։ Ինչու է ամեն անգամ այսպես լինում, պարոն Խուշուտյան։ Որովհետեւ Հայաստանի ներսում կան մարդիկ, որոնք ամեն առիթ ուզում են օգտագործեն երկրի ներսում ապակայունացում մտցնելու համար։ Նույնիսկ այն առիթները, որոնք լրիվ հակառակին են ուղված, այսինքն եթե Միացյալ Նահանգների դեսպանատունը ասում է, որ մեղմացնում է իր ահազանգի աստիճանը, այսինքն կարծում է, որ հիմա այն տեղերում, որտեղ նախկինում ասում էր, որ իր քաղաքացիները չարժեր որ գնան, հիմա ասում է, որ կարող են այդտեղ գնալ, բայց այնքան որ այնտեղ կա անվտանգության միջոցառում բառը, կոնտեքստից հանած կարող են տարբեր անպատասխանատու տարրեր, հա, կամ 5-րդ Շահրյան ներկայացուցիչներ, նայած ով ոնց է այդ մեկնաբանում տարածեն այդ ապակա տեղեկատվությունը եւ դրանով փորձեն ապակայունացնել վիճակը, վտանգի սպասումներ առաջացնել բնակության մոտ։ Հայաստանի բնակությունը այդ վտանգի սպասումները առանց իրենց այդ ավելացնելու էլ, երբ որ պետք է շատ ճիշտ ժամանակին զգում է եւ չափաբաժին է, շատ լավ պատկերացնում է։ Այդ հասունությունը բարեբախտաբար մեր մոտ արդեն ձևավորվել է, ըստ որ իրենց այդ հավելյալ ուրեմն ապակայունացումների կարիքը չկա եւ ես կարծում եմ որ դրանով նաեւ պետք է հանրային իրազեկման ավելի լավ համակարգեր զբաղեն ավելի ճիշտ իրազեկելով մարդկանց որպեսզի չտրվեն այդ ծադրանքները Մեր զրույցից անմիջապես հետո ես զբաղվելու եմ հենց այդ գործառույթով։ Շատ շնորհակալ եմ ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Ուղիղ տեսակապով իմ զրուցակիցներ Ազատ քաղաքացի կազմակերպության նախագահ վերլուծաբան Հովսեփ Խուրշուդյանը, ես ինչպես արդեն նշեցի, Միացյալ Նահանգների դեսպանությունը մեղմացրել է Հայաստանի Հանրապետության տարածքում ուղևորությունների վերաբերյալ սահմանափակումները աշխատակիցների համար, ԱՄՆ դեսպանատան բառացի մեջ
Գնումը հետևյալ տեսքը ունի. ԱՄՆ դեսպանատան Միացյալ Նահանգների դեսպանությունը մեղմացրել է ուղղությունների վերաբերյալ սահմանափակումները աշխատակիցների համար, նախորդ ծանուցմամբ ներկայացված զգուշացումները մեղմացված են, նշում է դեսպանությունը հաղորդագրության մեջ, սահմանափակումների մեջ էին ներառել Գեղարքունիքի, Սյունիքի եւ Արատի մարզի որոշ հատվածներ, որոնք արդեն մեղմացված են ներկայացվում։ Հիշեցնեմ, նախորդ նախազգուշացումը Միացյալ Նահանգների դեսպանատունը հրապարակել էր 2023 թվականի սեպտեմբերի 19-ին, երբ Ադրբեջանը ռազմական ագրեսիա սկսեց Լեռնային Ղարաբաղի դեմ։ Այն ժամանակ սահմանափակումները տարածվում էին նաև Տավուշի մարզի եւ Լեռնային Ղարաբաղի վրա։ Թեև Միացյալ Նահանգների դեսպանատունը հստակ ընդգծում է, որ ուղղությունների վերաբերյալ սահմանափակումները մեղմացվել են, սա չի խանգարել, որ հանգստյան օրերին սոցցանցերի հայկական տիրույթում կեղծ տեղեկություններ տարածվեն այն մասին, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարություն է տարածել, որով իբր թե իր քաղաքացիներին արգելում է այցելել Հայաստանի որոշակի տարածքներ։ Նման վտանգավոր ապատեղեկատվության տարածմանը նաև որոշ օրենսդիրներ են մասնակցել։ Իրականում ԱՄՆ դեսպանատան տարածած անվտանգության զգուշացումը ընդամենը գործող զգուշացման հերթական պարբերական թարմացումն է։ Ուշադրություն ավելի մեղմ ձևակերպումներով եւ սահմանափակ աշխարհագրությամբ նախորդ թարմացման հետ համեմատ։ Դեսպանատան նախորդ նախազգուշական թարմացումն արվել էր 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Արցախում Ադրբեջանի ռազմական հարձակման պայմանավորված։ Այդ ժամանակ ԱՄՆ քաղաքացիների համար սահմանափակումների աշխարհագրությունը ավելի լայն էր ընդգրկում, ես նաև ինչպես ասացի, Տավուշի եւ Վայոց ծորի մարզերը։ Այսպիսով ԱՄՆ դեսպանատունը նախորդ թարմացման համեմատ մեղմացրել են ուղությունների սահմանափակումները, որոշ բնակավայրեր առհասարակ հանելով վտանգավոր ուղությունների ցանկից։ Նույնական իրավիճակ ունեցանք, վստահ եմ հիշում եք, 2022 թվականի սեպտեմբերի 23-ի ԱՄՆ դեսպանատան հաղորդագրության դեպքում։ Իսկ իրականում 2022 թվականի սեպտեմբերի 23-ի ԱՄՆ դեսպանատան տարածած անվտանգության զգուշացումը նույն թվականի սեպտեմբերի 13-ին Հայաստանի դեմ Ադրբեջանի ձեռնարկած ագրեսիայի կապակցությամբ կատարված զգուշացման թարմացումներ ելի ավելի մեղմ ձևակերպումներով։ Հիշեցնեմ, սեպտեմբերի 13-ին, երբ Ադրբեջանը լայնածավալ հարձակման անցավ Հայաստանի դեմ, ԱՄՆ դեսպանատունը հանդես եկավ այսպիսի հաղորդագրությամբ։ Տեղական մեդիան եւ պաշտոնյաները տեղեկացնում են հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով մարտերի մասին, այդ թվում Արտանիշի, Գորիսի, Իշխանասարի, Ջերմուկի, Կապանի, Սոտքի եւ Վարդենիսի մոտակայքում հարձակումների մասին։ Տեղեկություններ կան նաեւ քաղաքացիական ենթակառուցվածքների դեմ հարձակման մասին։ Այս ռազմական գործողությունների կապակցությամբ Երևանում ԱՄՆ դեսպանատունը ծանուցել է ԱՄՆ քաղաքացիներին այն մասին, որ դեսպանատան աշխատակիցներին եւ նրանց ընտանիքներին այժմ արգելվում են ճամփորդությունը այդ մի շարք ուղություններով։ Իսկ արդեն սեպտեմբերի 23-ին ԱՄՆ դեսպանատունը ավելի մեղմ ձևակերպումներով տարածեց հետևյալ հաղորդագրությունը. Ուժեղացված գոնություն դրսևորեք Հայաստանում ռազմական հակամարտության կապակցությամբ, որոշ շրջաններ ավելի բարձր ռիսկի տակ են։ Սեպտեմբերի 13-ից 14-ի ռազմական գործողություններից հետո հայ-ադրբեջանական սահմանի հայկական կողմում ԱՄՆ դեսպանության աշխատակիցներին եւ նրանց ընտանիքներին արգելվում է առանց լուրջ պատճառների ճամփորդել մի շարք ուղություններով, որոնք ելի ենթադրել են մեղմացումներ։ Այսպիսով ԱՄՆ դեսպանատան դեռ նախորդ տարվա սեպտեմբերի 23-ին տարածած անվտանգության ծանուցումը սեպտեմբերի 13-ի ծանուցման հակիրճ ու որոշակիորեն էլի մեղմացված տարբերակն է, վերաբերում է միայն ԱՄՆ դեսպանատան աշխատակիցներին եւ նրանց ընտանիքներին։ Թե 2022-ին, թե 2024-ին ունենք նույն իրավիճակը, երբ տարբեր շրջանակներ, անհատներ, ուժեր փորձեր են անում դեսպանատան հեղինակությունը օգտագործելով մոլորեցնել հանրությանը, ներշնչելով վախ, սարսափ, արտնացնելով պատերազմի հուզականությունը, որը ուղիղ վնասում է մեր անվտանգությանը։
Անդրադառնանք Արցախի ժողովրդի հիմնարար իրավունքների հարցերով պաշտպանության հանձնախմբին, գիտեք, այն բավականին վերջերս է ձևավորվել, դե որն էլ գլխավորում է նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը։ Հանձնախմբի նախնական կազմում, ինչպես հայտնում են, հետևյալ անհատներն են. Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյան, Հայաստանից Հայացք վերլուծական կենտրոնի խորհրդի նախագահ Կարեն Բեկարյան, Արգենտինայից Հայդատի կենտրոնական խորհրդի անդամ Մարիո Նալպատյան, Բելգիայից Եվրոպայի Հայդատի հանձնախմբի նախագահ Գասպար Կարամպետյան և Միացյալ Նահանգներից միջազգային իրավաբան Գառնիկ Քրքոնյան։ Հանձնախումբը երկրորդ հայտարարությունն է արել, նշելով, մեջբերում եմ, հանձնախմբի կազմը կընդլայնվի ներառելով անհատների Ռուսաստանից ու Մերձավոր Արևելքից։ Հանձնախմբի գլխավոր խնդիրը լինելու է Արցախի ժողովրդի միջազգային երաշխիքներով հավաքական հայրենադարձության և իր հայրենիքում ապահով, անվտանգ ու արժանապատիվ ապրելու իրավունքի հետապնդումը և պաշտպանությունը։ Արցախի ժողովուրդը ցեղասպանության սպառնալիքի տակ բռնի տեղահանված է իր տնից, հողից ու հայրենիքից, և նրա բնական ու անքակտելի իրավունքն է անխոչնդոտ վերադառնալ իր բնորանը, շարունակել բնականոն ժողովրդավարական կյանքը իր լեզվի, մշակույթի, հոգևոր ժառանգության պահպանման, սեփականության վերատիրացման, զարգացման և կյանքի կազմակերպման միջազգայինորեն ընդունելի նորմերով ու սկզբունքներով։ Հակամարտության հետևանքով բռնի տեղահանվածների իրենց հայրենիք կամավոր վերադառնալու իրավունքը ճանաչված է որպես միջազգային իրավունքի նորմ, որը հիմնավորում է մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրով, քաղաքացիական ու քաղաքական իրավունքների միջազգային կոնվենցիայով ու տարածաշրջանային բազմաթիվ հռչակագրերով։ Հանձնախումբը նշում է, ավելին 2023-ին նոյեմբերի 17-ին արդարադատության միջազգային դատարանը վճռել է, որ Ադրբեջանը պետք է ապահովի 2023-ի սեպտեմբերի 19-ից հետո Լեռնային Ղարաբաղը լքածների անվտանգ ու անարգել վերադարձը։ Հանձնախումբը կողմանի գործունեությունը ծավալելու միջազգային հարթակներում բարձրաձայնելու, հիմնավորելու, ծանոթացնելու և հետապնդելու Արցախի ժողովրդի խնդիրները, շահերը և իրավունքները։ Հանձնախումբը վերնշված նպատակների կյանքի կոչման համար մշտական ու հետևողական աշխատանք է իրականացնելու արցախահայության, Հայաստանի հանրության և Սփյուռքի հայրենակիցների հետ, նպատակ ունենալով կոնսոլիդացնել բոլոր ռեսուրսները, այդ թվում քաղաքացիական հասարակության, լրատվամիջոցների, ակադեմիական ու փորձագիտական շրջանակների։ Հանձնախումբը Արցախի ժողովրդին ներկայացնելու է պետական ու քաղաքական մարմինների առաջ, ինչպես նաև միջազգային ատյաններում, համաժողովներում և միջազգային դատարաններում։ Հանձնախումբը պատրաստ է աշխատել անխտիր յուրաքանչյուրի ու բոլորի հետ, ովքեր պատրաստ են պատասխանատվություն ստանձնել համապատասխան լիազորություն ստացած այս հանձնախմբի հետապնդած նպատակների շրջանակներում, ասվում է հայտարարության մեջ։ Թեմայի վերաբերյալ բավականին հետաքրքիր հյուր եմ ունենալու, բայց կարճատև դադարից հետո։